Պարոն Եղանուկյան, այստեղ եք գցույցի նպատակը խնդիրները հասկանալի է, դուք ինչքանով եք համակարծիք բնապահպանների հետ, որտեվ ունենք մի փաստաթուղթ, որը մի կողմը իր տեսանկյունից է ներկայացնում, մյուս կողմը իր տեսանկյունից, չես հասկանում, որն է ճիշտ։ Դե փաստաթուղթը եւ հիմնարկությունը, որը Լիբանանյան, որ այս հետազոտությունը արել է, իրենք միտումնավոր երկու կողմին են տալիս են բավականին զենք, որով կարող են երկու կողմն էլ վիճարկել։ Դա շատ ընդունված ձև է, երբ որ մի կողմը չի այդ թեստերը անողները չեն ուզում մի կողմանի լինել, ասում են համ ճիշտը, համ դրականը, համ բացականը։ Հիմա այստեղ դառնում է արդեն քաղաքական հարց։ Սա արդեն դուս է գալիս բուն մաքուր բնապահպանականից եւ դառնում է քաղաքական հարց։ Որտեւ եթե բնապահպանականի մասին խոսենք, դա շատ պարզ է։ Որտեւ գիտենք բոլորս էլ, որ վնասը լինելու է։ Էնպես չի, որ չգիտենք։ Սա մենք կարողա չափերը չիմանանք վնասի, կարողա չիմանանք, թե դա 5 տարուց էլու, թե 10 տարուց էլու, բայց հաստատ գիտենք, որ 10 տարի հետո Լիդիանը թողնելու գնալու է եւ մենք մնալու ենք այդ թույնով։ Այդ թույնը մաքրելը տևելու է 100 տարի կամ 200 տարի եւ մեզ միլիարդներ են ստելու։ Հիմա ով է այդ միլիարդները վճարելու։ Հիմա այստեղ դրա համար ասում եմ, իշխանությունը ունի քաղաքական որոշում կատարելու։ Իրենք հիմա գնում են տղամարդավարի կամ իրենց սիրած խոսքով ասած դուխով գնում են առաջ, թե իրենք հիմա վախված, վախկոտ, կարծելով որ կարող է արբիտրաժային դատարանում կորցնեն 700 միլիոն, եւ երեք լսում եմ մի ներկայացուցիչ, ասում է որ 700 միլիոնը ցեղանին դրեք, մենք մերժենք։ Պաստոյն այդպեսի բան են անում, էլի արևտուր են անում 700 միլիոն, ոնց որ 700 միլիոնը գրբանս է, ես դնեմ 700 միլիոնը այս ժողովրդինն է։ Դուք որպես իշխանություն 700 միլիոնի համար պայքար եք, մի տվեք այդ 700 միլիոնը, դատարանում ապացուցեք, որ այդ ամուսարի ամբողջ գործարքը եղել է կոռուպցիոն, սկզբից մինչև վերջ։ Այն բուլկի արամին բերեք, գոնե 14 միլիոնը թողտա, որ ինքը ստացել է, չէ՞, այդ 700 միլիոնի եսպես ասած։ Առաջի հերթին դա ամբողջովին աբսուրդ է, որ այս գլխից իրենք արդեն պարտողական մոտեցում ունեն, որ պետք է գնան արբիտրաժային դատարան եւ պետք է 700 միլիոն կորցնեն։ Ինչի՞։ Չեք կարա դուք ապացուցեք, որ այդ լիցենզան տրվել է անօրինական։ Պարշի ո անօրինական է տրվել։ Միայն մնում է այդ քնչականը, հավաքի բոլոր փաստերը, կող կողքի դնի, բուլկի արամին բերեն, ասեն, ես ինչու եք տվել այս լիցենզիան, ու կչեղարկվի այդ պայմանագիրը։ Ոչ մի արբիտրաժային կազմակերպություն, արբիտրաժը, այդպիսի որոշում պետության դեմ, որը իր ժողովրդի առողջության համար է մտածում եւ հայտնաբերում է կոռուպցիոն գործարքներ, նրանց դեմ որոշում չի կայացնի։ Բայց դու պետք է բերես այդ բոլոր փաստերը, պետք է ներկայացնես արբիտրաժային, որ մեկ մարդկանց հողերն են առը կոռուպցիոն սխեմայով, որ Դիլիջանի ներուսուն Ջերմուկի ժողովրդին հաշվի չեն առել ընդհանրապես։ Սրանք բոլոր խախտումներ են։ Դեռ չասած, որ Լիդիանի իր հետազոտությունները ողարել է, թերի է արել։ Սրանք բոլոր այն փաստերն են, որոնց հիման վրա դու կարող ես չեղարկել պայմանագիրը։ Սա քաղաքական հարց է, դժբախտաբար այս իշխանությունները չունեն այն դուխը, որ իրենք այսքան շատ ասում են, որ ունեն, որպեսզի տղամարդավարի կանգնեն եւ իրենց ժողովրդի շահերից շարժվեն, ոչ թե մտածել, թե կարող է պատահի արբիտրաժային դատարանում Լիդիանը հաղթի։ Կարող են նրանով գործ չեն անում։ Այսօր մենք ունենք բնապահպանական աղետի եզրին կանգնած մի երկիր։ Թեղուտի հարցը դեռ չլուծված, ճակած պոչամբարը վերագործարկում են։ Սա հիմա եթե այս իշխանությունները ճակած պոչամբարը վերագործարկում են, սա էլ է սпасելի։ Լավ, շնորհակալություն, պարոն Եղանուկյան։